Noiemberi vețin, heta huzi masna gita cantoni capac tuțeam, haiastani handra pe tuțeam pașpanuțeam, naharar sulem papicheană, zinvațul jerii, ev zinvațul jerii, gălhavor ștabi recavar cazmi, urec tuțeam, baițelele, haiastani handra pe tuțeam, pașpanuțeam, naharar uțeam, hatuc neșana cuțeam zoramaz. Nahkan handisa vor micio țarman mecnar că naharar papicheană, ev reavid vasnere masna excelen, care sunt ciorsoria patriazmi, ev drean, hajortat, marta ca în gorțohuțiune din tațcum, an maațat din țara unerii și ataca averasoh, hușapati batsman arorguțeană. Pașpanakan gheriata și suțean recavară, țahche pe saghef, țahic nerehonare, zovvasnerii și ataca averja sau hușanchean, nu hachkarin. Handisa vor mijo țarma jamanak, naharar papicheană, parțăr gânatele o vetahuzi de nu nășana cuțiun zin vațul jerii martuna cuțian, haiastani handra pe tuțean pașpanuțean gorțum, hișesnelov, meca în cam hetahuz, în mici hetahuz carcahosă, în gățele aimeți patas hanat luțiun nu arache luțiun, vor dervațe, aranț parchirea vunchi să hrankner gorțul zora cazmiuserin. 2024 թվականին առողջապահության ոլորտին հատկացվելու է 168 միլիարդ 22 միլիոն դրամ, որը 21 միլիարդ դրամով 14%-ով ավելի է, քան այս տարի։ Այս մասին 2024 թվականի պետական բյուջեի նախագիծը ներկայացնելիս հայտնել է ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանը։ Առողջապահության նախարարությունն իրականացնելու է 12 ծրագիր և 49 միջոցառում։ Այս գումարների մեջ նախատեսված է նաև առողջության համապարփակ ապահովագրության ներդրման համար ծախսերը։ 18 միլիարդ չբաշխված գումար են նախատեսել, որը ծրագրի հատկացումից հետո կբաժանվի տարբեր միջոցառումների միջև, հավելել է նախարարը։ Հայաստանում 2024 թվականին շարունակվելու են 2023-ին մեկնարկած մի շարք բժշկական կենտրոնների շինարարական աշխատանքները, նաև մեկնարկելու են մի շարք հիվանդանոցների և առողջության առաջնային պահպանման օղակի հաստատությունների շինարարությունը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 2024 թվականի պետական բյուջեի նախագծի նախնական քննարկումներում ներկայացել է իրականացվող աշխատանքները։ 2018-ին առողջապահության ոլորտի կապիտալ ծախսերի կատարողականը եղել է 1.3 միլիարդ դրամ, 2024-ին ոլորտի կապիտալ ծախսերին հատկացվել է ավելի քան 11 միլիարդ դրամ։ Նախարարը հիշեցրեց, որ մինչև 2026 թվականը պետք է վերակառուցվեն, կառուցեն, վերազինեն առնվազն 50 առողջապահական կազմակերպություններ։ Քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացվում և շարունակվելու են հետևյալ օբյեկտները. Վաղարշապատի բժշկական կենտրոնի, Թալինի բժշկական կենտրոնի, Ծաղկաուղիտի առողջության կենտրոնի, Աշտարակի բժշկական կենտրոնի, Մասիսի, Արտաշատի, Նաիրիի, Տաշիրի, Չարենցավանի բժշկական կենտրոնների շինարարությունները։ Դրանցից մեծ մասի ավարտական աշխատանքները նախատեսված են հենց 2024 թվականի 3-4 երրորդ տեղեկացրել է նախարարը։ 2024 թվականին կմեկնարկեն ևս 20 ամբուլատորիաների շինարարական աշխատանքները։ Նոյեմբերի 2-ին Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պաշտպանության հարցերի ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստին, որում քննարկվել է 2024 թվականի պետական բյուջեն։ Համատեղ նիստում քննարկվել է նաև Կոտայքի մարզպետի աշխատակազմի ապարատի պահպանության և տարբեր ծրագրերով մարզին հատկացվող գումարների չափերը։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի նախագծով Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետի աշխատակազմի պահպանման ծախսերի համար նախատեսվել է 597.509.700 դրամ։ Մարզպետի աշխատակազմի կարողությունների զարգացման ծրագրով 2024 թվականին նախատեսվում է հատկացնել 5.100.000 դրամ։ Կրթական ծրագրերի գծով 2024 թվականի պետական բյուջեից Կոտայքի մարզին նախատեսվել է հատկացնել 8.220.682.000 դրամ, որը նախորդ տարվա համեմատ ավելացել է 381.070.000 դրամի չափով, պայմանավորված աշակերտների թվի նոր ֆինանսավորման բանաձևի ներդրմամբ և աշակերտների թվի պլանավորմամբ։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի համայնքներին ֆինանսական համահարթեցման նպատակով պլանավորվել է 5.927.279.000 դրամ, իսկ 2024 թվականին այն կկազմի 7.751.406.000 դրամ։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշումներում Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդի հաշվին պետական բյուջեի կապիտալ սուբվենցիաներ համայնքներին հոդվածով Կոտայքի մարզպետարանին 10 ամսվա կտրվածքով հատկացվել է 2.415.596.000 դրամ, փաստացի 43 կատարված սուբվենցիոն աշխատանքների ծրագրերի դիմաց։ 2024 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումներով կապիտալ սուբվենցիաներ համայնքներին հոդվածով պլանավորվել է 55 սուբվենցիոն ծրագիր, 11.452.000.000 դրամ։
Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար արտահերթ են սպասարկում անձնագրային բաժիններում։ Լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է Ներքին գործերի նախարարության միգրացիա և քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանը։ Երևանի անձնագրային բաժիններում ներդրվել է էլեկտրոնային հերթագրման համակարգ, բայց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին սպասարկում են արտահերթ էլեկտրոնային համակարգից դուրս։ Նշել է նա, ընդգծելով, որ տեղահանվածներին Հայաստանի Հանրապետության անձնագիր տրամադրելու գործընթացը լինելու է մաքսիմալ հեշտացված։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի բնակիչների կապույտ անձնագրերին, ապա Ղազարյանը պարզաբանել է, որ դրանք տրամադրվել են որպես ճամփորդական փաստաթուղթ, ոչ թե որպես քաղաքացիության հավաստում։ Այդ անձնագրերի տրամադրումը կշարունակվի, եթե մարդիկ ունեն ժամկետի խնդիր, վնասել են կամ կորցրել դրանք։ Ծառայության պետը նշել է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալը չի խանգարի, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները միջազգային ատյաններ դիմեն ունեցվածքի փոխհատուցման և իրենց բնակության վայր վերադառնալու համար։ Ըստ առողջապահության միջազգային կազմակերպության տվյալների, հաշմանդամություն ունեցող անձին կազմում են աշխարհի բնակչության մոտ 15%-ը։ Նրանք իրենց կյանքի ընթացքում ունենում են բազմաթիվ խնդիրներ և խոչընդոտներ։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի 2023 թվականի հուլիսի տվյալներով Հայաստանի Հանրապետությունում կան 188,459 հաշմանդամություն ունեցող հաշվառված անձ, մասնավորապես Կոտայքի մարզում 14,829 հաշվառված անձ։ Աբովյանի համայնքապետարանի զարգացման ծրագրերի և գնումների բաժնի գլխավոր մասնագետ Գևոր Խաչատրյանի խոսքով հենաշարժողական խնդիրներ ունեցող մարդկանց հարցերը միշտ համայնքի ղեկավարի և համայնքապետարանի համապատասխան ստորաբաժանման ուշադրության կենտրոնում են։ Վերջին 2 տարիների ընթացքում Աբովյան քաղաքում կառուցված թե քարտակների քանակը ավելացել է։ Քաղաքում հարմարացած է հենաշարժողական խնդիրներ ունեցող մարդկանց համար տեղաշարժը։ Հաշմանդամ անձնասեղանի թենիսի հայկական ֆեդերացիայի նախագահ Կամո Դավթյանի կարծիքով հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժը պետք է ապահովված լինեն թե մայթերում, թե փողոցներում։ Բոլոր կանգառներում, պոլիկլինիկա, հիվանդանոց, քաղաքապետարան, մարզպետարան, թե քարտակներ դարանաժեշտ են։ Գևոր Խաչատրյանի խոսքով ճանապարհները վերանորոգելիս մայթերը և անցումները ևս հարմարեցվում են հենաշարժողական խնդիրներ ունեցող մարդկանց։ Թե քարտակներ կառուցելու ծրագիրը ընդգրկված է համայնքի զարգացման հնգամիա ծրագրում։ Ամիսներ առաջ վերանորոգվել է Աբովյանի համայնքապետարանի մուտքը և կառուցվել է թե քարտակ, որը համապատասխանում է պահանջվող չափանիշներին։ Մենք որոշեցինք, որ պետք է ունենանք թե քարտակ նորմերին համապատասխանող։ Կամո Դավթյանը ասում է, որ ինքը հետևողական է քաղաքում իրականացվող աշխատանքներին, որոնք վերաբերում են հաշմանդամներին։ Վերջին 2 տարում ես զգում եմ քաղաքում հաշմանդամ մարդկանց համար իհարկե պայմաններ արդեն ստեղծում է։ Ինչպես փոխանցում են համայնքապետարանից, Աբովյան քաղաքում կառուցված թե քարտակների ընդհանուր թիվը 30 է։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահե Գևորքյանը նոյեմբերի 4-ից 5-ը Կամերունի մայրաքաղաք Յաունդեում մասնակցել է Ֆրանկոֆոնիայի 44-րդ նախարարական համաժողովին, որի ընթացքում հանդես է եկել ելույթով, ներկայացնելով Հայաստանի դիրքորոշումը Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության օրակարգում գտնվող տարբեր հարցերի առնչությամբ, հայտնում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրենկ Փալոնը հերթական անգամ ընդգծել է Հայաստանի ԱՄՆ-ի կողմից անվտանգության և մարդասիրական ոլորտում աջակցություն տրամադրելու անհրաժեշտությունը։ Ինչպես X-ի իր միկրոբլոգում գրել է կոնգրեսականը, այս մասին նա հայտարարել է Նյու Ջերսի Էլբերոն համայնքում գտնվող հայկական Սուրբ Ստեփանոս եկեղեցու օծման 35-րդ տարեդարձի միջոցառմանը, որը տեղի ունեցել նոյեմբերի 5-ին։ Հայկական Սուրբ Ստեփանոս եկեղեցու 35-ամյակին նվիրված միջոցառման ժամանակ խոսեցի Արցախ-ադրբեջանական ներխուժումից հետո ԱՄՆ-ի կողմից Հայաստանին անվտանգության և մարդասիրական օգնություն ցուցաբերելու անհրաժեշտության մասին։ Ալիևի կողմից Հայաստանի հարավի դեմ հնարավոր հարձակումները պահանջում են ԱՄՆ-ի կողմից գործողություն, գրել է Փալոնը։ Հայաստանում նախատեսվում է ջրծաղիկի պատվաստանյութի կիրառություն։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն այս մասին ասել է Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 2024 թվականի պետական բյուջեի նախագծի նախնական քննարկումներում։ Նախարարը ներկայացրել է, որ 2024-ին իմունոկանխարգելման ազգային ծրագրի համար հատկացումներն ավելանալու են 16.4%-ով 728 միլիոն դրամի շրջանակներում։ Կարծում եմ, սա կնպաստի մեզ մոտ երեխաների նաև զորակոչիկների առողջության պահպանմանն ու աշխատունակության պահպանմանը, նաև որոշակի առումով անվտանգային կարևոր լուծում է, ասել է Ավանեսյանը։ Նախարարը նկատել է, որ ջրծաղիկը բարձր վարակելիություն ունի, և եթե, օրինակ, մանկապարտեզում մեկ խմում ջրծաղիկի դեպք է գրանցվում, ապա այդ հաստատությունում գրեթե բոլորը վարակվում են, լինում են նաև ծանր դեպքեր։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 3-ից 6-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 118 դեպք, որոնցից 5-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել են 1 անհետկորած և 13 հետախուզվող, կամավոր ներկայացել է 3 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 8 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, բնակարանային գողության 1 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 44 պատահար, 4 մարդ զոհվել է, 63-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 5-ին Մոսկվա-Երևան չվերթի ինքնաթիռ ժամանումից հետո օդանավակայանում հայտնաբերվել, ձերբակալվել և գծային բաժինը տեղափոխվել 47-ամյա Մհեր Ան, որը 2021 թվականի սեպտեմբերի 30-ից ոստիկանության Նայիրիի բաժնի կողմից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 243 հոդվածի այն է, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացում խոչընդոտելը մեղադրանքով, խափանման միջոցը ստորագրում Հայտնաբերման մասին հայտնվել է հետախուզումը նախաձեռնողին։ Նոյեմբերի 4-ին ժամը 20:00-ի սահմաններում Չարենցավան քաղաքի երիտասարդական Տերվիշյան փողոցների խաշմերուկում իրար են բախվել BMW և Nissan մակնիշի ավտոմեքենաներ։ Վարորդների և Nissan-ի ուղևորները մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հոկտեմբերի 30-ից նոյեմբերի 5-ը ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 407 դեպք, որից 151-ը արտակարգ։ Եղանակային պայմաններով և այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 7 դեպք։ Փրկարարներն օգնություն են ցուցաբերել 7 քաղաքացու և անվտանգ տարած տեղափոխել ավտոճանապարհներին արգելափակված 7 տրանսպորտային միջոց։ Նախորդ շաբաթվա ընթացքում տուժել են 81, զոհվել 10 մարդ։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 5 մարդ։ Փրկարար ծառայությունը հորդորում է պահպանել անվտանգության կանոնները։ Նոյեմբերի 6-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում կարմրուկի լաբորատոր հաստատված դեպքերի թիվը հասել է 484-ի, նրանցից 5-ը հոսպիտալացված են, 308-ը դուրս են գրվել։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից։ Հիվանդներից 340-ը երեխաներ են, 144-ը մեծահասակ։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Ստեփան Ծմիդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Երևանում նոյեմբերի 8-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, մարզերում նոյեմբերի 7-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան 3-ից 5 մետր վարկյան արագությամբ, նոյեմբերի 7-ին առանձին վայրերում սպասվում է քամու ուժգնացում 13-ից 16 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը նոյեմբերի 8-ին կնվազի 4-ից 6 աստիճանով։